սիրելի կշրկներ, բարիարև, այժմ անդրադառնամ ձեր նշանին, բոլորնանց ում արևի նշանն է, արևն է գտնվում կշրկի նշանն ու բոլոր նրանց համար այս կանխատեսումը, ում ասցենդենտի նշանն է կշրկը, լսում եք այդ երկուսը միացում և տվյալ անսվա վնութագիրը ձեզ համար շատ պարզ է լինում, ինչ ունենք հոկտեմբեր ամսին, մոռացա նշել այսօր սեպտեմբերի 14-ը Յուպիտերի օրը, ձեզ բաժանակով Յուպիտերը, դա շատ լավ է։ Եվ այսպես, ինչ ունենք հոկտեմբերին, ամենակարևոր իրադարձությունները դա արևի օղակաձև խավարումն է և լուսնի մասնակի խավարումն է, Վեներան Մերկուրին, Սև լուսինը Մարսը կփոխեն իրենց նշանները, Պլուտոնը կդառնա ուղղընթաց, արևի մասին էլ դեռ չմոռանաք ինքը ևս կփոխի իր նշանը։ Եվ այս ամենի մասին ավելի մանրամասն սկսենք հետ հոկտեմբերի 3-ից, մենք հոկտեմբեր ամիսը նախ ասեմ, որ մտնում ենք մարող լուսնով և 3-ին Սև լուսինը փոխում է իր նշան, ինքը 9 ամիս գտնվում էր առուծի նշանում, իսկ հիմա արդեն կտեղափոխվի կույսի նշանը, այնտեղ ևս կմնա 9 ամիս, որից հետո 9 ամիս հետո հոկտեմբերի 3-ից հաշված մտնելու է ձեր նշան։ Այսպես, իսկ հիմա ինքը այնտեղ որոշակի գաղտնիքներ կբացահայտի, որոշակի թեմաներ կլինեն, որոնց դուք պիտի անպայման ուշադրություն դարձնեք, դա կարող է լինել առողջությունը, դա կարող է լինել աշխատանքը, դա կարող է լինել արտերկրի թեման, թե աշխատանքի հետ կապված արտերկիր, թե ասենք բուժվելու հետ կապված, բոլոր դեպքերում նման թեմաները շատ կարևոր կլինեն և իհարկե կունենաք հանդիպումներ, հատկապես երբ հոկտեմբերի 9-ին Վեներան կմտնի կույսի նշան, ձեր մոլորակը, այստեղ միանշանակ թե ֆինանսական հարցեր կքննարկեք այ իմ թվարկած թեմաների հետ կապված և իհարկե գաղտնի հանդիպումներ կարող են լինել, այդպես ֆինանսական հարցեր կքննարկեք, չնայած որ Վեներան այդտեղ լավ չի զգում, բոլոր դեպքերում դուք պիտի նման թեմաներին անդրադառնաք, ձեր առողջական հարցերը կլինեն և այլն նմանատիպ թեմաներ և իհարկե 5-ին Մերկուրին կմտնի ձեր նշան սիրելի կշրկներ և այստեղ դուք ունենաք հանդիպումներ, պետք է ուշադրություն դարձնեք ձեր մտքին, ձեր խոսքին, ինֆորմացիային, հանդիպումներին, քննարկումներին, շատ կարևոր է, բնականաբար այստեղ խոսքը Մերկուրին կշարքի նշանն է, այստեղ շատ հավասարակշռված կշարված կլինի, այսքան փորձեք այդ ամեն ինչը ոչ թե ուժով լուծել, այլ կլոր սեղանի շուրջ բոլոր հարցերը ձեզ բնորոշ է, այնպես որ դուք շատ հանգիստ այդ ամենը կարող եք իրականացնել։ Հաջորդ կարևոր իրադարձությունը, Պլուտոնը կդառնա ուղղընթաց հոկտեմբերի 11-ին, 28 աստիճանում ինքը կդառնա ուղղընթաց և իհարկե այստեղ եթե ձեր կարտային ունեք լավ ասպեկտացիա, դա նշանակում է, որ հնարավոր է ինչ-որ մեծ գումար կամ բնակարան ձեռք բերեք կամ ավտոմեքենա ձեռք բերեք, բոլոր դեպքերում ինչ-որ գումար կարող է մտնել ձեր բնակարան, ընտանիք, իսկ եթե ունենա վատ ասպեկտացիաներ, ուրեմն ինչ-որ նպատակի համար այդ ամենը ասենք դուրս կգա այդ գումարը և այլն այսպիսի բաներ կարող են լինել, դա արդեն պայմանված է ձեր անձնական կարտայով, բոլոր դեպքերում այդ ուժը, այդ էներգիան դուք կզգաք, որովհետև ինքը մտել է, մտավ ձեր ուրեմն չորրորդում, որպեսզի այդտեղ կիսատ մնացած գործերը հասցնի ավարտին։ Հաջորդ կարևոր իրադարձությունը, դա հոկտեմբերի 12-ին Մարսն է փոխելու նշանը և կմտնի ձեր ֆինանսների տուն, այնտեղ ինքը կզբաղվի ձեր ֆինանսներով և կբերի ուրեմն մեծ գումարներ հատկապես լավ ասպեկտացիայի դեպքում։ Եվ հաջորդ իրադարձությունը, դա հոկտեմբերի 14-ին արևի օղակաձև խավարումն է, ժամը 21:56 րոպե Հայաստանի ժամանակով, արևի և լուսինը կմիանան 22 աստիճանում, հենց ձեր նշանում, սիրելի կշրկներ, ձեր նշանում է լինելու, նոր սկիզբ է դրվելու և կարծես թե դուք պիտի լինեք այ սկսողը, նոր սկիզբ ազդարարողը պետք է լինեք դուք, ուշադիր եղեք և ոչ թե պիտի ապավինեք ասենք պարտնյորին, այլ դուք պիտի անեք հայլերը, այնպես որ միտքը արթուն պահեք, Մերկուրին ձեզ կոգնի և ճիշտ ասած ես
կհորդորեի, քանի որ միտքը պարզ ակտիվ է լինելու, շատ արթուն է լինելու, իսկ ասեի, որ այս խավարման միջանցքում ենք մենք գտնվելու պաստորեն, երբ կլինի արևի խավարման հոկտեմբերի 14-ին, մինչև հոկտեմբերի 29-ը մենք լինելու ենք խավարման միջանցքում, և ես ձեզ պարզապես խորհուրդ չէի տա ինչ-որ մի գործ սկսելու, այ հենց Մերկուրին ձեր նշանում լինել, այ հենց դա է, որ ինքը ձեզ խորհուրդ է տալու, որ դուք չսկսեք, որովհետև հիմա վատ էներգիան է, ուրեմն, կենտրոնացած, և ցանկալի չէ հիմա սկսել, դուք կարող եք մտածել ինչ-որ, ուրեմն, պլաններ կազմել, ինչ-որ սկզբի մասին, եթե ինչ-որ մի նոր բան եք ուզում սկսել, բայց ոչ հիմա, դա արդեն կթողնենք հետո, ես ձեզ կասեմ երբ, ահա, խավարման միջանցքում տեսնում ենք մենք, ուրեմն, Մերկուրին է փոխելու իր նշանը, ինքը 22-ին հոկտեմբերի կմտնի կարիճի նշան, ձեր ֆինանսներն են, այստեղ որոշակի հարցեր կփորձի կարգավորել, միգուցե ձեր պարտքերը վերադարձնեն, կամ դուք վերադարձնեք, կամ պարզապես քննարկեք ինչ-որ հարցեր, որ այդպես մութ է մնացել, ես բոլոր դեպքերում խորհուրդ եմ նաև, որ ֆինանսական ոչ մի պայմանագրեր, ոչ մի ծրագրեր չ, ուրեմն, չկազմեք, ֆինանսների հետ լինեք զգուշ, պարտք չենք տալիս, և չենք վերցնում, այսպես է, եւս ինչպես նաև 23-ին հոկտեմբերի արևը ձեր նշանից դուրս կգա և կմտնի կարիճի նշան, դա ձեր ֆինանսներն են, այստեղ ինքը կփորձի ինչ-որ բաներ, հարցեր կարգավորել, չնայած որ այդ ամենը կատարվում է խավարման միջանցքում, այնպես որ ակտիվացրեք արևը, որտեղ արևը ձեզ մոտ անկում է ապրում ընդհանրապես, և իհարկե մենք լուսնի խավարումով կավարտենք, որը տեղի կունենա հոկտեմբերի 29-ին Հայաստանի ժամանակով 00:24 րոպեին, իսկ արտերկրում Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցների համար ասեմ, որ դա արդեն կլինի հոկտեմբերի 28-ին, և համապատասխանաբար 21-ից 24, 22-ից 24, 23-ից 24 այդ ժամանակ, և ինքը Լուսինը, արևը և Լուսինը կհակադրվեն 6 աստիճանում, ցոլի նշանում է լինելու, դա ձեր ֆինանսներն են, տեսնում եք, ահա այդ առանցքն է, կավարտվի, թե ինչ-որ ֆինանսական հարցեր կար, ինչ-որ ներդրումներ էի կարել, կամ ձեզ մեծ գումար էին պարտք, կամ տարբեր ինչ-որ անշարժ գույք էի կառուցում, գումար էի այդտեղ դրել, և այլն, և այլն, տարբեր նպատակներ կարող են լինել, այստեղ արդեն ինքը ցույց է տալիս, որ դա արդեն այդ թեման ավարտվել է, բոլոր դեպքերում Յուպիտերը ձերություն տանն է, իսկ կարծում ինքը այստեղ ևս ձեզ ֆինանսներով ապահովում է, կարծես մեծ գումար է գալիս, և դուք դա շատեր ասենք դա գործի մեջ են դնում նրանք, ովքեր այդպես բիզնեսով են զբաղվում, և ահա այստեղ հնարավոր ոմանց մոտ այդ թեման ավարտվի սեպտեմբերին, հոկտեմբերին կարող է ավարտվել, ընդհոփ նոյեմբերին էլ կարող է ավարտվել, բոլոր դեպքերում սկիզբը արդեն 29-ին ազդարարվում է, ավարտվում է, այսպես ֆինանսներով ավարտվեց ձեր թեման, մենք էլ ավարտենք, սիրելի կշարքներ, ասենձենտով հետևեք իմ կանխատեսումներին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք առայժմ։